Տեսնում եք հիանալի եւ ինձնից է լավ ամեն ինչ լսում եք ու այս անգամ մտածում եի թե ինչի մասին պիտի ձեզ հետ զրուցեմ ու միանգամից շատ բարձ այդ գիտակցումը գալիս է հասկանում եք թե ձեզ հետ ինչ են անում մեր հասարակության հետ ինչ են անում եւ ընդհանրապես մեր երկրի շուրջ ինչ է կատարվում բայց միանգամից Մի շատ կարևոր ապացույց է գալիս մտքիս, թե այս հարթակում պիտի անընդհատ ու անդադար հնչեն հստակ կոչեր ու գործողություններ, այն ամեն ինչին, թե ինչ է կատարվում այսօր մեր երկրում։ Ուրեմն շատ տարիներ իրար հետևից շարունակ, սրանք մինչև իշխանության գալը այս դավաճանական բանդան, ինչ էր անում մեր երկրի հետ, աղտոտում էր Պղտորում էր ու կեղտոտում էր իրականությունը Ինչ ասես ասում էին ստեր, կեղծիկ, իրականության հետ կապ չունեցող ինչ ասես հորինում էին Ավելին իրականությունը գլխի վայր շուռ էին տալիս մի շատ կարևոր պատճառով սիրելի հայրենակիցներ որպեսզի մեր հասարակությունը իրողությունը չտեսնի եւ տեսնի այդ իրենց աղտոտած ու պղտորած երկրի իրականությունը Բայց այս հարթակում կանգնող եւ ոչ մեկը մեզանից այդ թվում նաեւ ես ցանկություն չունենք շարունակելու սրանց ստերի կեղծիքի տրամաբանությունը կամ ինչ որ բաներ հորինենք ու ձեզ ասենք բացարձակ սրանց արած դավաճանական քայլերը սրանց հանցագործությունները մեր հասարակության դեմ կատարած այնքան շատ են որ դրանց թվարկումը բավարար է ես ձեզ վստահեցնում եմ այս հարթակը անդադար լցնելու համար Բայց ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ այս մարդիկ մեզ ուզում են համոզել, որ դե պետք չի իրենց դավաճանության մասին անդադար խոսել, ոչ, սիրելի հայրենակիցներ, ինձ ինչ որ մեկը կարող է ասել, երկիրը դավաճանացների ու այդ դավաճանության մասին, հասարակության հանդեպ հանցագործություններ գործողների մասին, խոսելու ժամկետ կա Ես էլ եմ կարծում, որ այդ ժամկետը չկա, առավել եւս, այդ դավաճանները դեռևս պատժված չեն ու պատասխանատվության ենթարկված չեն, մինչ այդ մենք անդադար պիտի խոսենք այդ դավաճանների մասին, անդադար պիտի մատնացույց անենք դրանց հանցագործությունները եւ դրանից պիտի ուժ ստանանք, անվերջ պայքարելու այնքան, քանի դեռ դավաճանությունը եւ այդ հանցագործությունները մեկ ընդմիշտ պատժված չեն Սա է բանաձևը Նիկոլ Դավաճան Սիրելի հայրենակիցներ ու սրանց հերթական հանցագործությունների մասին Վերջերս իրավապահ համակարգի և արդարադատության մասին հերթական բացահայտումը Ես հասկանում եմ ձեր քմծի ծաղը, ինձ մոտել է ծիծաղը առաջանում, անգամ տեխնիկան մեր չի դիմանում այս խրախճանքին, որտեվ այո, երկրում իրավապահ համակարգ կամ չգիտեմ արդարադատություն գոյություն չունի, դրանք ոչ ձևական առումով եւ ոչ էլ բովանդակային առումով, այլևս գոյություն չունեն Այդտեղ մարդիկ են ովքեր արդարության եւ իրավունքի հետ կապ չունեն, բայց Նիկոլի հանձնարարությունները կատարելու համար են։ Եվ այս մարդիկ ավելի ճիշտ կլինի անվանել այդ միավորումները կոնկրետ գործողությունների համար են, այդ գործողություններից որոշները դուք շատ լավ գիտեք, ինձնից էլ լավ գիտեք, բայց կհիշեցնեմ որոշները, օրինակ դատավորին ասողները, որ պիտի կալանքը 10 Կալանք չտված դատավորին պիտի տանեն կալանավորեն, այդ նյութերը պիտի հավաքեն, ուղարկեն, ձևական առումով ասած վարչապետի աշխատակազմ ընդեղից պիտի քրեական գործը իրանց ուղարկեն, պիտի ուղարկեն վարչապետի օգնականի, որ մեղադրականը կազմի, որտեղ այս երկրում դատախազը, քննիչը, դատավորը ում ուզում եք վերցրեք, իմիջիայլոց վերադասություն ու ստորադասություն եթե նկատեցիք Էլ չեմ առանձնացնում Այդ մարդիկ համակերպվել են են մտքի հետ Որ այլևս մասնագիտական ինքնասիրություն Չունեցողը կարող է աշխատել Նիկոլի մոտ և Նիկոլի ենթակայության տակ Այս մարդիկ համակերպվել են են մտքի հետ Որ մենք բոլորս հայ հասարակությունը շատ լավ գիտի Այսօր Հայաստանի քնչական մարմինների քննիչը մենակ քրեական գործի վրայից փոշին վերցնողն է ինքը ով է որ Նիկոլի սարկած քրեական գործի մեջ նայի կամ մեր դատավարության օրենսդրության համաձայն լինի դատավարության առանձին սուբյեկտ չկա տենց բան ինքը դա անողը չի դատախազը գլխավոր դատախազ կլինի շարքային դատախազ կլինի այդ մարդիկ ոնց կարանք մենք մտածենք որ ունեն մասնագիտական ինքնասիրություն եթե այդ մարդիկ Արարքը տեսնելուց չեն ասում դա հանցագործություն է թե չէ։ Սպասում են մի հատ Նիկոլը զանգի, տեսնեն ինչ է ասում։ Նոր դրանից հետո որոշեն ինչ են անում։ Կամ այդ նույն ԱԱԾ-ականները, մարդիկ ովքեր 4 տարի հլու հնազանդ ենթարկվում են դավաճան Նիկոլին։ Այդ մարդիկ ոնց կարող են համոզել մեզ, որ ունեն մասնագիտական ինքնասիրություն, այն ժամանակ, երբ որ Նիկոլը բացահայտ առանց ոչ մի ձայնագրության, կառավարության նիստի ժամանակ ասում է, որ դուք սատանա բռնող հիմնարկ եք, ընդամենը սատանա բռնող հիմնարկ։ Հիմա եթե դուք հաշտ չեք այս մտքի հետ, ու դուք իրականում լուրջ կառույց եք, բա ոնց եք շարունակում Նիկոլին ենթարկվել։ Ու այս տրամաբանության մեջ այդ ձայնագրությունից ասում են չես զարմացել, հիմա ձեզ եմ հարցնում, սիրելի հայրենակիցներ, զարմացել եք այդ ձայնագրությունից։ Ես էլ կարծում եմ, որ զարմանալու բան այդտեղ ամենևին չկա, որովհետև այդ իրավապահ համակարգի մարմինները կոչված են մի բանի համար, Նիկոլին պահել աթոռին, դա անում են, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Ինչ որ մեկի համար այստեղ կանգնած արժանապատիվ քաղաքացիներից գաղտնիքա որ քրեական գործերը փակվում են Նիկոլի ասելով այն ժամանակ, երբ որ այդ մարդը այլևս վտանգ չի ներկայացնում, երբ որ խոսացել են, պայմանավորվել են, ամեն ինչ նորմալ է։ Ու հակառակը, քրեական գործերը Նիկոլի ասելով բացվում են այն ժամանակ, երբ որ այդ մարդը Նիկոլի տրամադրությունը գցում է, երբ որ այդ մարդը Նիկոլի դավաճանության մասին է խոսում, երբ որ այդ մարդիկ սկսում են ինչ որ կերպ վտանգ ներկայացնել Նիկոլի աթոռի համար։ Ու դրա համար ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի, որ մենք այս խիստ պայմանական եզրույթները արդեն այդ իրավապահ համակարգ, արդարություն, արդարադատություններ չի սազում Նիկոլի Հայաստանին։ Եկեք օգտագործենք ուղղակի համակցված տնտեսություն եզրույթը։ Նիկոլը տնտեսությունը սարքել է, հավաքել է այն տրամաբանությամբ, որը որ իրան պետք է այդ աթոռին պահելու համար եւ իրենց կյանքում այդ տրամաբանության մեջ ամեն ինչ նորմալ է։ Բայց սիրելի հայրենակիցներ, այդ ձայնագրության մեջ կամ մի շատ ավելի կարևոր բան, վստահ եմ հիմա որ ասեմ, միանգամից կհասկանաք ինչի մասին եմ ասում, այդ ձայնագրությունը, այնտեղ նորություն չկա իրականում, բայց վստահ եմ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի մշտապես մտածել է, լավ դե այս մի բանը հո չեն անի, լավ դե այս մեկը հո չեն անի։ Ու մենք մշտապես Ուզեցել ենք ինքներս մեզ համոզել իմ կարծիքով, որ սա լավ ու վատ մարդկանց կռիվ է։ Իրանք վատ մարդ են, վատ բան են արել, պիտի գնան։ Բայց չէ, սիրելի հայրենակիցներ, այդ ձայնագրությունը եկավ ապացուցելու մի բան, որ սա մարդկանց եւ չմարդկանց մեջ կռիվ է, ուրիշ ոչ մի բան, որտեղ այդ ձայնագրության մեջ Նիկոլի բանդայի ներկայացուցիչը իր զրուցակցին ինչ է ասում, ուշադիր եղել եք, ասում եմ մտածի դու ընտանիք ունես, երեխաներ ունես, հարազատներ ունես, այսքան ինչ է անում, սպառնում է այդ մարդուն, ասում է այդ աթոռը թափուր թողելու համար, մենք ոչ մենք քեզ կջնջենք, այլ պատրաստ ենք քո երեխաներին, հարազատներին, ընտանիքին բնաջնջենք, այ այդքան մենք աթոռը պաշտենք, հիմա ոնց կարող է այս Մարդի, ես դրանց մարդ անվանել, այս երևույթները ընդամենը արժե համակարգ չունեցող ոչնչություններ են, Նիկոլը և իրա բանդան արժե համակարգ չունեցող ոչնչությունների ամբողջությունը։ Տենց բան մարդը ասել չի կարող, չես կարող աթոռի համար սպառնալ ընտանիքին ու երեխաներին։ Սիրելի հայրենակիցներ, այս ամենաթողության, այս լկտիության հետևանքն է, որ ապարանում կարող են Նիկոլի համար կրակել ու մարդ սպանել։ Սրա արդյունքն է, որ Երևանում կարող են վրաերթի ենթարկել ու մարդ սպանել խլելով 2 կյանք։ Այս ամեն ինչի արդյունքում երևի արդեն չեք էլ հիշի, բայց խնդրում եմ մտաբերեք։ Երկու տարի առաջ երիտասարդ տղայի իբր թե ինքնասպանության մասին հայտարարեցին, կհիշեք, ինչ էր արել, ազգային ժողովի նախագահի աթոռին էր նստել ուղակի։ Ինչի իր ինքնասպանությունը իբրև թե տեղի ունեցավ։ Որովհետև ինքը նստել էր այն աթոռի վրա, որ այս բանդան իր սեփականությունն է համարում։ Այս բանդայի աթոռին նստող յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի այդ վտանգի տակ է, սպանվելու ու ձևակերպելու, որ ինքնասպանություն է տեղի ունեցել։ Սիրելի հայրենակիցներ, ես շատ լավ հասկանում եմ, որ ես իմ ելույթի մեջ ոչ մի հաճելի բան չկա, ոչ մի նորմալ և ադեկվատ մարդու համար չի կարող հաճելի լինել, անդադար լսել սպանության, կրակոցների, բռնությունների մասին, բայց սա է, Նիկոլի տվածը Հայաստանին, սա է, Նիկոլի տվածը մեր հասարակությանը, սա է, պատվիրված սպանություններ, աթոռի ու իշխանության համար մահեր, անարդարություն և ուղղակի լկտիացած ամենաթողություն։ Ու ես քայքայված, կործանվածների հիմնական նպատակը գիտեք որն է։ Այդ գործիքակազմով ուզում են մեզ, Հայաստանի արժանապատիվ քաղաքացիներին, վախեցնել, որպեսզի մենք մեր պայքարից նահանջենք։ Բայց ես շատ լավ գիտեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը այստեղ կանգնած ու մենք ամբողջության մեջ շատ բաներ ենք դիմագրավել, իրենք էլ շատ լավ գիտեն։ Ու ես հիմա նորից վախի իսպառ բացակայությամբ, իլուր դրանց ուզում եմ հայտարարենք, որ ամեն ինչ